Ողջույն, Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Դիմանկար ծրագիրը իր տաղավարը հյուրընկալել շատ հետաքրքիր եւ առանձնահատուկ մի հյուրի, որը ժամանել է Հայաստանից, Երևանից եւ շատ մեծ առաքելությամբ։ Սիրով ուզում եմ ներկայացնել մեր հյուրին, Երևանի շամպայն գինների գործարանի սեփականատեր եւ տնորեն։ Զբաղվում է նաեւ Ֆրանսիայի կոնյակ քաղաքում կոնյակի արտադրությամբ, նաև ձկնարդյունաբերությամբ, բայց այսօրվա այստեղ գտնվելու նպատակը բոլորովին այլ է։ Մեր դիմանկարի տաղավարի հյուրն է Հրայր Հակոբյանը։ Ողջույն, պարոն Հրայր։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես էլ շնորհակալ եմ, որ չեք մերժել իմ հրավերը եւ այստեղ եք, որովհետեւ մենք շատ կարևոր բաների մասին պետք է խոսենք, որը ես իմանալով շատ ոգևորվել եմ եւ ուզում եմ, որ անպայման այդ ոգևորությունը փոխանցենք մեր հեռուստադիտողներին։ Ծրագիրը այսպիսին է. գյուղատնտեսական մեծ ծրագիր, կանաչ գյուղատնտեսական արդյունաբերության կայուն համակարգ, Agro Holding։ Երբ հայը դառնում է ընտանիք, մի տանիքի տակ, հրաշալի է, որովհետեւ հայի ամենամեծ առաքելությունը դա ընտանիքն է։ Եվ դուք շատ տեղին եք մտածել ընտանիք բառը այդ հոլդինգի համար։ Այ ուզում եմ մի քիչ խոսենք այդ ծրագրի մասին, սկսենք ծրագրից, հետո ուրիշ լիրիկական զեղումներ կունենանք։ Ծրագրի մասին ինչպես առաջացավ այդ միտքը, որը փաստորեն դա ձեր զբաղեցրած բիզնեսային բիզնեսներից տարբերվում է, լրիվ առանձնանում է, բավականին տարբերվում է։ Ինչը պատճառ հանդիսացավ, որովհետև ես կարծում եմ ամեն ինչի համար պատճառ կա։ Պատճառ հանդիսացավ եւ դե պատճառը հանդիսացավ հետեւյալ առաջինը այսօրվա վիճակը Հայաստանի, իհարկե, այս պրոյեկտի մասին խոսալուց մենք այսօրվա մասին չենք խոսում, պետք է խոսանք, որ սա 2.5 տարիվա պատմություն ունի, դաժե մի քիչ ավելին, որ որոշել ենք միայնակ դա իմ պրոյեկտը չի, ես իմ թիմի հետ եմ, մի ամբողջ թիմա, թիմի մեջ աշխատում են մոտորապես 7-8 գիտնականներ, պրոֆեսորներ, այսօր բավականին լուրջ է պրոյեկտը մտածված, որտեղից առաջացավ, ինչի համար, ես ամենայն դեպս ավիացիայի մարդ եմ, ես ամենայն դեպս շամպայն գինների գործարանի համասեփականատեր եմ եւ այլ ու հանկարծ որոշեցի այս պրոյեկտով զբաղվել։ Ամեն ինչի պատճառը հետեւյալն էր։ Երբ որ ես պարզեցի 19 թվականի օրենքները, ինչ որ մեր կառավարությունը նոր օրենքներ էր հանել, ոնց անել, որ գյուղի ընտանիքները կարողանան լավ ապրել, գյուղի ընտանիքներին տրամադրվեցին անհասկանալի մեծ դոտացիաներ, որը սկզբից ճիշտ ասած ես չհավատացի, դրա մասին տեղեկացա ես Ֆրանսիայում, ես մոտ կոնյակում, երբ որ հույրեր էի ընդունել ու իմացա, որ նման պրոյեկտ է իրականությունը, իհարկե չհավատացի եւ որոշեցի, որ հետ գամ Հայաստան եւ փորձեմ հասկանալ, ինչքանով է դա ճիշտ, որ ասենք ընդամենը մի 15 գլուխկով պահելու համար պետությունը տալիս է 11,000 եվրոյին համարժեք գումար, հետ է տալի։ Եվ հետո էլ ավելին իմացա, երբ որ իմացա, որ հերիք չի այդքան տալիս է միայն գոմ շինելու համար, ավելին տալիս է ամեն մի կովի համար 1 միլիոն, 15 գլուխ կովի համար 15 միլիոն դրամ, ոչ թե անվերադարձ, այլ անտոկոս։ Իսկ դա իմ անցած ճանապարհը 30 տարով այս բիզնեսմեն լինելով տարբեր ոլորտներում երբեք չեր եղել, որ նույնիսկ տային լգոտնի, ասենք զեղչերով տային մեզ, ասենք տենց կրեդիտներ եւ այլ եւ այլ, ուստեղ հանկարծ տալիս են անտոկոս վարկ, հանկարծ տալիս են գումարի կեսը գոմի շինելու, որ ինձ շատ հետաքրեց։ Դա պատճառ դարա, որ ես գնացա այդ ժամանակ փոխնախարարի մոտ, Տիգրան էր անունը, եւ ասեցի, «Սենց բան իսկապես կա»։ Իհարկե կարծացի, մի քիչ էլ ուսումնասիրի, ասեց, «Ես շատ ավելի քիչ գիտեմ, քան կա»։ Ավելին տալիս են ոչ միայն գոմերի համար, տալիս են ջերմատների համար, տալիս են ոչ միայն ջերմատների համար, տալիս են ինտենսիվ այգիների համար։ Եթե դու գտնվում ես սահմանամերձ գյուղեր, ավելին 75%-ն են վերադարձնում։
Ուրեմն դες իսկիշն ասած առաջի մի քանի օրը որ սկսեցինք զբաղվել հրավիրեցին բոլոր մասնագետներին համ կարդում էինք համ նայում էինք համ էլ չէինք հավատում որտեղ նման բան երբեք չի եղել։ Չի եղել։ Հա, հեքիաթի ժանրից։ Բայց հետո էլ որ իմացանք համենայն դեպս այդքան հետաքրքիր պրոյեկտներ, այդքան հետաքրքիր ծրագրեր կան ու ինչն է պատճառը որ գյուղի ընտանիքը դրա համար հերթ կանգնած չի։ Սա ավելի մեզ անհանգստացրեց, հասկացանք որ ինչ որ մի բան ընես չի, ոնց կարող է մոտորապես մեր հաշվարկներով, որպես բիզնեսմեն ես ասենք հաշվեցի, որ մի ընտանիքի համար 15 գլուխ կովի համար մեր պետությունը միանվակ տալիս է 11,000 եվրոյի չափ գումար ավելին 5 տարվա մեջ քո փոխարեն, գյուղի ընտանիքի փոխարեն, փակում է մոտորապես 14,000 եվրոյին համարժեք տոկոսներ։ Ճիշտ է, տոկոսը մենք չենք գյուղացին չի տալու, բայց մեկ է բանկը իր տոկոսը վերկալում է, որը իր վրա է վերցնում պետությունը, կառավարությունը։ Այսինքն մոտ 25,000 եվրո։ Եվ հարցը սկսեց, ոնց կարելի է այսօր մի ընտանիքին գյուղի տալիս են 25,000 եվրո, ու ինքը չի օգտվում դրանից։ Ու դա պատճառ դարավ մեր թմով, ու սկսեցինք անալիզի ենթարկել, թե ինչու չեն օգտվում։ Ինչի չեն անում, որտեվ ինչ որ մի բան պատճառ, ու պարզվեց, որ իսկապես Հայաստանում որպեսի ընտանիքը դառնա լիարժեք ֆերմեր, դա 25,000-ը շատ լավ է, բայց կեսն է։ Այսինքն մոտորապես 50,000 եվրոյին համարժեք պետք է ունենաս դրան, որ կարողանաս կովը բերել Դանիայից, Բելգիայից, Ֆրանսիայից, 5-6 ամսական հղի վիճակում պահել 120-130 օր, մինչև ծնելը, խոտ պետի կերցնես, պետի դու ինքդ պետի, ընտանիքը պետի ապրի, եվ այլ, այսինքն դուրս եկա, որ մինիմում 50,000-ը պետ, որ մարդը ուրիշին չխնդրելով, նորմալնի կերակրելով նույն այդ եվրոպական ուրեմն տարբեր ցեղիանասունների կարողանան ստանան մինչև 10,000 լիտր կաթ եւ կարողանան աշխատել եւ նորմալնի ապրել։ Այսինքն դուրս եկա, որ ստիպված ընտանիքը կամ պետք ունենա հավելցուկ գումար, կամ պետք պարգվեր կալի, կամ նորից կրեդիտ։ Առաջինը մեր գյուղի ընտանիքը։ Բացի այդ 25,000-ը, 25,000-ը էլ պետք է, ընդհանուր 50,000։ Հասկանալի է։ Ու դրա համար ասենք մենք հասկանալով, որ մեր այսօրվա գյուղի ընտանիքները չունեն այդ հնարավորությունը պահած փող, չունեն այն լուրջ տները, որ կարողան դնել զալո գումար, արդեն բոլորը դրած է համարյա, որ հավաքվեցինք մեր մասնագետներով եւ հարցը հետեւյալ ձեւ դրինք. Ոնց անենք, որ այդ չհերիքող գումարը ինչ կանալներով կարողանանք գտնել։ Ահա։ Եվ դա դարավ մեր համար, ասենք, խնդիր։ Եթե ոչ մենք, այլ ով։ Ինչի, օրինակ, ես աշխարհում տասնյակ տարբեր երկրներում ապրել եմ, ամենտեղ տեսել եմ ինչա կատարվում։ Լավ օրենքներ, վատ օրենքներ։ Իմ կոլեկտիվի պրոֆեսորներ ունենք, գիտնականներ տարբեր տեսակի, սաղ աշխարհ տեսել են։ Եթե մենք մեր խմբով չկարողանայինք դա լուծել, ոնց կարելի լուծի գյուղի ընտանիքը, որը ասենք բացի իր գյուղից շատ մարդիկ դաժե դուրս չեն գնաց։ Այո։ Ու դրա համար մենք փորձեցինք հասկանալ, որ դեպի չարենք մեր այդ երկրորդ 25,000-ը։ Ես քանի որ ապրում եի Ֆրանսիայում, նորից հետ գնացի Ֆրանսիա, հասկանալով որ այդ օրենքները կա, հրավիրեցի տարբեր մարդկանց, տարբեր քաղաքներից, ես Կոնյակում եմ ապրում, բայց Լիոնից, Մարսելից եւ այլը, բայց այդ նո միջև այդ մտածեցինք մի քիչ բավականին եւ չհրավիրեցինք պատահական մարդիկ։ Այլ հրավիրեցինք մարդիկ, որոնք օրինակ բժիշկներ են, ադվոկատներ, IT-շնիկներ, նկարիչներ, այն մարդիկ, որոնք դաժե բիզնեսմենները հրավիրեցինք, բայց ավելի շատ մենք ցելավոյ դրեցինք, որ այն մարդը, որը տարեկան ունի ֆիքս օգուտ, եւ ինքը ճունի ծախսերի մեծ բաց է իր ընտանիք պահելուց, այդ մարդկանց գումարը ատարին մեկ ուրիշ բան չեն կարողանում ու տանում են դուրս բանկ։ Այո։ Ավանդի տեսքով։ Օրինակ, եթե բիզնեսմենին դիմես, շատ քիչ բիզնեսմեն ունի ազատ գումար, որ կարա բանկում դնի։ Իսկ այդ ուրովը, այսինքն մեր հիմնական աուդիտորիան հենց բժիշկներն են, գիտնականներն են, ադվոկատներն են, որոնք ունեն տարեկան ֆիքս գումար, օրինակ Ֆրանսիայում տանում են 0.2%-ով դնում են բանկի մեջ։ Եվ այդ մարդկանց դիմեցինք հետևյալ ձևով, որ գիտեք ինչ կա, մեր այսօրվա կառավարությունը, պետությունը սենց լավ բան արել։
25000 նվեր է տալի ընտանիքին, բայց քիչ է։ Կգա կանգնեք իրանց կողքը։ Ահա։ Եվ ասենք այդ երկրորդ 25000-ով դուք մտնեք, դառնաք համասեփականատեր, եւ ինչի՞ չէ, տարին ոչ թե 0.2%, այլ 5-ից 10% ունենաք գումար։ Գիտեք, ամեն մեկը այնտեղ տարբեր մասնակիցներ են, ակրած բժշկի հետ, որ մենք խոսում ենք, իմենի։ Ուրեմն, ասես, մոտավորապես տարեկան 50000 ինք ունի ավելցուկ, որը դրվում է 0.2%-ով։ Հարցրի, ինչի՞ չես ուզում դնես։ Ասես, գիտես, հրար, եթե դնեմ, ումից ուզեմ։ Հա, երաշխիք էր պետք։ Այո, ի՞նչ անենք։ Սա ու այդ բանը շարժվեց, ա, բոլորի մոտ։ Այո։ Որ մենք մեծ հաճույքով։ Այո։ Մենք ցես թե նենց ասում ամեն մեկը իր կոմից, մենք օգնում ենք Հայաստանին։ Ես հարցը դրի, որ գիտեք, արեք մոռանանք օգնել բառը։ Ես այսօր հարցը դնում եմ հետևյալ ձեր։ Ոչ թե մենք Հայաստանին նայենք օգնելու համար, այլ Հայաստանով փորձենք բիզնես անել, փող աշխատել, որպեսզի ավելի հետաքրքիր լինի, թե չէ ամեն տարի մի անգամ հավաքվում ենք, շոու ենք կազմակերպում, փող ենք հավաքում ու ամեն մեկը չգիտի ուր գնաց, խի գնաց, ինչ եղավ։ Այս դեպքում այնպես է, որ դու դնում ես ակցիա ես առնում, դառնում ես ակցիայի տեր եւ դու ստանում ես քո դիվիդենդը։ Երբ որ այդ խոսակցությունը գնաց ու սենց խառնվեցին բոլոր իրար, բա որ տանք ումից վերցնենք, ես իհարկե այդքան էլ պատրաստ չէ այդ ժամանակ, հիմա արդեն պատրաստ եմ։ Հարցը դրանով փակեցի, որ ես եմ լինում գարանտը, դու դնում եք անծանոթ այդ ընտանիքի վրա։ Եթե հանկարծ 36 ամսվա մեջ կամ 3 տարվա մեջ ձեզ դուրս չգա ձեր դրած գումարի շարժը, դուք կարող եք առանց ինձ տենալու այն վեքսիլա կամ ակցիայի, որը որ մենք տպել ենք, տանեք բանկին տակ եւ ստանաք ձեր դրած գումարը պլյուս տարին 5% պրոֆիտով։ Իրանք ուզում էին 0.2% էին դնում, չէ՞, Եվրոպան, Ամերիկաներ երևի նույն տոկոսով։ Սա զարբացան ու այնտեղ մեկնում, կար ասես, գիտես, հրայր, եթե կա մի հիմար մարդ, որը առանց ծանոթ լինելու ընտանիքին իր համար գարանտիա կտա, ուրեմն մենք այս 20 ընկերները դել, հաշվեք, որ դուք ունեք արդեն այսքան ինվեստորներ։ Սյո, այսինքն պարզվեց ես, եթե կա գարանտիա, կա գումար։ Դա պատճառը կա, մենք տեղափոխվեցինք, գնացինք Հայաստան, հիմի փորձեցինք հակառակը, գնալ գյուղեր։ Հասկանալ մեր գյուղի ընտանիքները պատրաստ են նման համագործակցության։ Ու տարբեր 3 գրայոններ, 3 գյուղերով որ եղանք, օրինակ մեկը կար 80 տարեկաներ, ինքը լսեց, հելավացեց, այո, դու ինձ մի քիչ ժամ է տեսել ես։ Դու քեզ իմ համար 25000-ի կրեդի բան տալի, զալոգ տալի, գարանտիա տալի, թողես գնաս, դաժե չմնաս։ Մյուսը մի ուրիշ բան, երրորդը Ինչ են պատրաստ չեն։ Երրորդը, որը որ շատ հետագայում դառավ մեր համար կարևոր, հետեւյալ նույն ձևի տարբեր գյուղերում համարյա նույն բանն է։ Հարցը հետեւյալ դրեց, որ գիտեք, պարոն Հակոբյան, արեք դուք մի ձեր ժամանակ ու գլուխը դրեք մեր հետ, ու ինչի համար։ Որովհետև այն ինչի մասին դուք ասում եք, դա շատ ռիսկային է։ Այսինքն, անասնապահությունը դա ռիսկային է, կովը կարա սատկի, կարա գելերը ուտեն, կարան գողանան, կարան։ Ու մենք պատկերացրեք, ձեզ խոստանում ենք ու չեն կարողանում ապահովել։ Իսկ դուք գարանտիա եք կանգնում Եվրոպայի կամ ամբողջ ինչ որ մարդ կա։ Խելացի մարդ է։ Ես ասում եմ, ի՞նչ կա, մենք մեկա գարանտիա ձեզ չենք տալի։ Դաժե մի քիչ ավելի այնպես բանով շատ զարմանալի բան արա, ասես, քեզ ի՞նչ կա, դու փող ունես, դու կարաս խոստացածդ կատարես։ Իսկ մենք պիտի նայենք քո աշկերին ու ամանչենք, որ մենք չկարացանք այդ գործը անել։ Խելացի գիղացի մարդ է։ Այո, եւ դա այդ ձևով ազնիվ եւ նաեւ։ Այդ ձևով մենք վերադարձանք Երևան եւ հավաքվելով որոշեցինք հասկանալ ամենամեծ խնդիրը որն էր։ Փողը կա, իր ասեց այդ մարդը 7 օր 24 ժամ ես կաշխատեմ, եթե ես իմանամ իմ երեխայի ուսման վարձը ժամանակին եմ տալի, իմ շատ իմ հայրը եթե մահանա, դաստոյնիկը հողարկավորեմ։ Դենես որ մենք աշխատելու պրոբլեմ չունենք, պրոբլեմ ունենք ռիսկայինի։ Եվ մենք եկանք մեր ամբողջ այդ թմով, հարցը դրեցինք հետևյալին. այ ո՞նց անենք, որ այդ ռիսկային այդ իջնի դառնա զրոյական։ Ահա։ Ու բոլորին այդ մասնագետներին հարցը դրեցի կոնկրետ ես հետևյալ, որ 6 ամիս մենք բաժանվում ենք իրարից, 6 ամիս հետո հավաքվում ենք ամեն մի մարդ, թող մտածի։
Իրա մասնագիտության մեկը ալտերնատիվն է հուսանքով զբաղվում, մեկը մաթեմատիկայա, մեկը ֆիզիկա, մեկը քիմիկեր։ Օրինակ դու այդ կովը պահելու հետ ձեռի հետ էլ ինչ կարելի անել, որ եթե հանկարծ կովը սատկի, այդ մարդը չընկնի ստրեսի մեջ, որ իր կովը սատկի։ Եվ անհարմար զգա։ Կարանա տակից դուրս գա։ Ոչ, սա դարավ մեր պրոյեկտի գաղափարախոսությունը, սա դարավ հիմքը, ոնց անենք, որ ռիսկը կճանաչենք։ Եվ այտենց մենք սկսեց 6 ամիս հետո հավաքվելուց հետո առաջացավ այն գծագիրը, որը որ իմ էկրանի վրա ցույց կտան, որ ասենք մարդիկ կարող են ասենք առանց պրոբլեմի պահել 15 գլուխ, ոչ ավել 15-ից 20 գլուխով մի ընտանիքը, որպեսզի ինքը կարողանա, եւ դա հերիքա, որ մի ընտանիքը եթե 15 գլուխ կովը մոտ 6-ից 10000 լիտր կաթ տվող կովը, ուրեմն հավատացեք, որ ընտանիքը կարա շատ լավ ապրի, կարա իրեն պարտնյորին, որը իր այդ համատեղ դառնում է պարտնյոր, անենցանի, որ նա էլ տարեկան ոչ թե 0.2%, այլ 5-ից 10% եւ ավելին։ Հետագայում ստացվեց, որ նա կարելի է ավելի։ Շատ հետաքրքիր միքս է։ Սա է եղել մեր հիմնական բան։ Ահա։ Սա այն ոնց որ ասում են նախաբանը, թե ինչ եղավ։ Ահա։ Եվ դրանից հետո սկսեց մեր պրոյեկտի քայլ առ քայլ գնալը։ Ինչ արեցինք մենք։ Առաջինը պարզվեց, որ մեր Հայաստանում մոտ 900 գյուղ կա։ Եվ գյուղու բոլոր գյուղի ընտանիքների թիվը, երբ որ բաժանեցինք 900-ի, միջին Հայաստանի գյուղը 400 ընտանիքանոց գյուղեր է։ Եվ վերցրեցինք այդ 400 ընտանիքից, չես կարող բոլորին անասնապաշինես։ Մենք եկալեցինք ընդամենը 5%-ին 20 ընտանիքի, որպեսի կարողանանք սովորեցնել ոչ թե երեկվա գոմը ոնց են շինում, երեկվա կովը ոնց են պահում, այլ դաժե վաղը չեմ իսորվա անասնապահությունը ոնց պետք լինի, պետք լինեն նոր տեխնոլոգիաների, նոր տեխնոլոգիայով ամեն ինչ, ինչ որ այսօր մենք տենում ենք, ինչը կա ավելին, ինչքան գնանք առաջ, այդքան բանալ լինելու։ Եթե չլներ այսօրվա տեխնոլոգիան, այսօրվա ես ամեն ինչը, օրինակ եթե ես այս պրոյեկտը առաջարկեի 92 թվին, ոչ թե ես այն վաղ չէի սիրում իմ երկիրը կամ չէի ուզում լավ ապրել, այն վաղ չկար առաջինը այս դոտացիաները, եւ երկրորդ չկար այն տեխնոլոգիան, որը այսօր կա։ Ես այսօր ստեն նստած ձեզ մոտ Ամերիկայից կարող եմ կառավարել իմ բիզնեսը, իմ բիզնեսը, դա շատ կարևոր է։ Այսինքն ես գտնում եմ հիմա այդ ժամանակն էլ է օգնում, որ այս պրոյեկտը, որի մասին ես խոսում եմ, կայանա։ Միայն հենց նրա համար, որ առաջի ամենամեծ առավելությունը պետական դոտացիաներն են, որովհետև չի կարող անասնապահությունը 20% պրոֆիտ ունենալ։ Բայց բլագադարյա այսօրվա դոտացիայի, որ մենք այդ տոկոսների տակ չի խեղդվում պրոյեկտը, այլ բեզ անտոկոս վարկերն են եւ այլ եւ այլ, կարողանում ենք շուտ հելնել այն մակարդակի, որ կարողանանք ունենալ պրոֆիտնի նորմալնի բիզնես։ Եվ հիմա մնաց, որ մենք սկսենք իջեցնել ռիսկը։ Ինչներ առաջինը։ Ամեն մի գյուղում որոշեցինք ոչ պակաս 20 ընտանիք եւ ոչ ավել 20 ընտանիք զբաղվեն անասնապահությամբ։ Ահա։ Եվ եթե հեսա կնայեք, ասենք բանակցա նկարի մեջ կերվում է, որ նույնիսկ գոմերի դասավորությունը, հա, ինձ արած։ Խնդրենք մեր ռեժիսորին թող ցույց տա մի հատ։ Հիմա մենք էկրանի վրա երևում է 20 գոմերը, 10 մի կողմը, 10 մի կողմը, ամեն մի ընտանիքին 1200 քառակուսի մետր, սա կոլխոս չի, սա սովխոս չի։ Ես իմ երիտասարդ տարիներին եղել եմ գլխավոր հաշվապահ սովխոսում եւ գիտեմ ինչ բան է սովխոսը եւ կոլխոսը։ Ընդհանուր ոչինչ չկա, կա ամեն մեկին իր հասանելիքը, իր 1200 մետրը, իր կովը, իր կաթը, իր ամեն ինչ։ Այսինքն մենք չենք հետ եկել կոլխոս կամ սովխոս շինելու, եկել ենք մի նոր բան շինելու, որը որ ասենք Հայաստանին շատ տիպիկ մոդիկա եւ հայկական մենտալիտետը կտա հնարավորություն, որ մարդիկ կարողանան համ լինելով մի տարածքում, համ էլ առանձին լինելով իրարից կապ չունենան, որպեսզի իրար բիզնեսին չխանգարեն, օգուտին եւ այլն։ Այո։ Եվ այդ ձեւով, ասենք, այս եթե նայում եք, ուրեմն այդ միջանցկով գոմախպե եկավ, լսվում է այդ բանի մեջ, հորի մեջ, որտեղ դրած է ուրեմն բիոգազի սարքավորումներ, եւ պրոֆեսիոնալ կամպանիան ընտանիքները չեն զբաղում, որը մեր հետ կոնտրակտ է գրում, որ ինքը կարող է օրեկան 15 տոննա գոմախ ստանալու դեպքում, այս եղած գոմերից մեզ համար ստեղծի այնքան
միջոց, որ ամեն մի ընտանիք տարեկան կարող են 5000 եվրոյին համարժեք գումար ստանալ գոմ աղբից։ Աղբից մենք ստանում ենք օգուտ եւ դա տալիս է մեզ հնարավորություն, որ մեր ռիսկը իջնում է։ 5000 եթե ամեն ընտանիք առանց կովին ձերտալու, առանց կաթին ձերտալու, առանց հորթին ծախելու, կողնակի եկամուտ աստացում։ Ինքը, այհա, մենք, այսինքն մենք գնում ենք նրան, ոնց անենք, որ ռիսկը իջացնենք։ Այ կողնակի եկամուտով ստացանք երկու հատել կով, եթե սատկի, իհարկե, ապսոսա, բայց մարդը ստրեսի մեջ չի գնի, դա առաջի քայլն էր, բայց հետո մենք հասկացանք, որ դա քիչ է, որ համոզված մեր ինվեստորներին, Սփյուռքի հայերին հրավիրենք Հայաստան, պետք է ավելի իջացնենք ռիսկը եւ չմոռանանք, որ այդ ռիսկի տակ ես ստորագրում եմ որպես գարանտ, իսկ ես այդքան հեշտ փող չեմ աշխատել իմ կյանքում, որ այդքան հեշտ բաժանեմ, ուրեմն գոնե իմ խաթեր այս ամբողջ պրոյեկտը այնքան արած, որ համարյա զրոյական կա ռիսկի գործակից։ Երկրորդ քայլը հետեւյալն էր, եթե սովետի ժամանակ մենք ունեինք 1000 հեկտար վարելահող, դրա 10 անգամ քչացել է, ունենք հիմի 100 հեկտար։ Եվ այդ եղած հողի հնարավորությամբ չենք կարող դոնյական կովերին վերել եւ 10000 լիտր կաց ստանալ։ Դրա համար այն մեր գրուպան, գիտնականների մի գրուպան, որը շատ լուրջ ուսումնասիրել է գիդրոպոնիկան, առաջարկություն արեց, որ ավելի լավ կլինի ամեն գոմի, ամեն ընտանիքի հայաթում դրվի 40 ֆուտանոց կոնտեյներ, որի մեջ կարողանանք աճացնել կանաչ խոտ, գարուց, ծորենից։ Ինչ բանա 40 ֆուտանոց կոնտեյներ, դա չափի համար, որ մարդիկ պատկերացնեն, օրը 180 կիլո եթե գարի ենք դնում, 7 օր հետո ամեն օր վերցնում ենք 1 տոննա խոտ։ Դա նշանակում է, եթե 300-300 բան օրվա 1 տոննան, դա 300 տոննա ամեն ընտանիք կարա բիո գիդրոպոնիկայով խոտ ունենալ։ Բայց մի ընտանիքի համար այդքանը շատ-շատ է, մի տոննան, 15 գլուխկովը կարա ուտի 250-ից 300 կիլո, մի 20% իր ամբողջ ռացիոնից։ Մնացածը մենք ոնց որ փորձեցինք մեր ընտանիքին հերիքի կով պահելու, տեղափոխեցինք կեր աճացնելու։ Այդ 200 տոննա, որը 100-ը ինքը կերակրում է իր անասուններին, 160-ը, 300 տոննան տարեկան ամեն մի ընտանիք ունենում է ավելցուկ։ Եվ այդ ավելցուկը ինքը կարա վաճառի նորից կողնակի եկամուտ, նորից առանց կովին եւ կաթին ձեռք տալու։ Բայց մեր մյուս թիմը, որը զբաղվում էր ալտերնատիվնի հոսանքով, ոնց որ ասում է, խառնվեց այս գործին եւ ասես, գիտեք ժողովուրդ ջան, եթե մենք գնանք հասարակ հոսանքը օգտագործենք, որ արժի 44 դրամ կամ 40 դրամ, մենք կոնկուրենցիային չենք դիմանա, օրը մենք 15 տոննա ունենալու ենք ավելցուկեր, ծախել չենք կարող։ Դրա համար առաջարկեցին իրենց վերսիան, որպիսի գիդրոպոնիկայով խոտը 80 դրամ չլինի մի կիլոյի ինքնարժեք, այլ 30 դրամ, բերեք դնենք սոլար պանելներ գոմերի վրա։ Հայաստանում էլ փառք ասու, այսօր սոլար պանելները այնքան լավ օրենք հանած, կարաս 120 ամիս մուծես առանց մի դոլար դնելու եւ ունենաս սոլար պանել։ Իսկ ինչ բանա սոլար պանելով հոսանք ունենալ, 10 տարվա կտրվածքով մի կիլովատը 19 դրամ, 40 դրամից 19 դրամ։ Դա տալիս հնարավորություն, որ մեր խոտը դառնում է 30 դրամ, գյուղացին իր 20 դրամն էլ կդնի պրոֆիտ, վաճառքից ամեն մի ընտանիք կարող է ստանալ մոտավորապես 4 միլիոն դրամ, որը համարժեքա 7000 եվրոյին։ Եվ ինչ դուրս եկավ, մենք արդեն երկրորդ բիզնեսը մտածելով, որ ընտանիքը, հլը տեսեք, այսքան խոսում, հլը կովերին ձեր չենք տվել, մենակ իրա կեբանը, բանից ենք օգտվել, ուրեմն, գոմախպից ենք օգտվել, օգտվեցին կողքից, կեր արտադրենք, համ կերակրենք, համ էլ ծախեցին։ Հլը կաթին եւ պաներին եւ մնացած չենք։ Այսինքն դուրս եկավ, մենք ունեցանք մոտ 4 բիզնես, անասնապես, ուրեմն, գոմը, գիդրոպոնիկան, բիոգազը եւ սոլար պանելները։ Ամեն մեկը առանձին-առանձին ինքը մինի բիզնես է, որը տվեց հնարավորություն, որ մեր ռիսկերը բավականին իջնի։ Դրանից հետո հիշենք, ինքս հավաքվել, այսինքն որոշենք կաց ստանանք եւ կով պահենք, դա էլ դրա խաթր էլ կբերենք մենք օրը 7000 լիտրին համարժեք կրունդի, ամբողջ տարին ունենանք կաթ։
ինչի տանենք տանք ուրիշի, հլը փողը տան չտան, էժան տան թանք տան, ամեն նման կոմպլեքսում, հոլդինգում դնում ենք մինի 10 տոնանոց պաների գործարան, որը նորից գծագրեվում է կողքում դրված, հա, եւ դուրս եկա, որ մենք մտածելով ստեղծեցինք 5 տարբեր բիզնեսներ մենակ նրա համար, որպեսզի ռիսկը բերենք, հասցնենք 0-ի. Որպեսի մեկի դեպքում մյուսը գոնե աշխատի։ Եվ ասենք իրանք մեկը մյուսին օգնելով, ասենք ունեցանք ավելի ստաբիլ հրաշալի։ Սրանով մենք ունեցանք 20 ընտանիքի համար, երբ որ ես այս հարցը քննարկեցի Տաուշի մարզպետի հետ այն ժամանակ Չոբայան Հայկներ, որ sense բան եմ մտածի, ասես գիտեք, շատ լավ բան ես մտածել, բայց 400 ընտանիք գյուղի 20 ընտանիքը, որ լավ ապրի, յուղի վիճակը չի փոխվի։ Ինչի ուրիշ բաներ էլ չանենք։ Եվ դա դարավ պատճառ, որ մենք վերկալեցինք, քանի որ ունենք բիոգազել, 10 ընտանիքի համար էլ ջերմատներ։ Ինքը 20 ընտանիքը դարավ 30 ընտանիք, որպեսզի նորից չպատասխան, որ ջերմոցի 50%-ը հետ են տալիս, այն նույն ձևով մյուս բանը։ Եվ 1200 մետր մի ընտանիքին վերցրեցինք ջերմատուն։ Խի 1200, ոչ թե 3000 կամ 500, որովհետև անասնապահության 15 գլուխ կովի ընտանիքի տարեկան միջին օգուտը հավասար է 1200 մետր ջերմատան օգուտին։ Այսինքն մենք ունենք արեցինք, որ ընտանիքները իրար հետ բարձրանան, մի մակ, իհարկե մի ընտանիք լավ կաշխատի, մի քիչ լավ, մի քիչ կես, բայց համենայն դեպս բազմի դրանք իրար նման են։ Եվ երրորդը, մենք հասկանալով, որ մեր պետությունը եւ տվել է շատ մեծ հնարավորություն ինտենսիվ այգիներով զբաղվելու, եւ Հայաստանը ինքը ուղղակի աշխարհի մակարդակով շատ լավ զոնա է մտնում, եւ ամենալավ մրգերն են աճում, Խնձոր, Տանձ, Դեղ, Սիրան, ինչ ուզում եք, երրորդ բիզնեսը 20 ընտանիքի համար էլ որոշեցինք ամեն ընտանիքին 2 հեկտարով տրամադրել հող ինտենսիվ այգի դնելու համար։ Ինչ բան է ինտենսիվ այգի Հայաստանում դնել, դա 55000 եվրոյին համարժե գումարա պետք մի հեկտարի համար։ Պետությունը մեր ասում է, դու գնա շինի ամեն ինչով, կաթիլայինը դիր, ցետկեն քաշ, ամեն ինչ արա բրցի, ես գամ տենամ Եվրոպա ստանդարտով արելես, 55000-ի 50%-ը ես քեզ հետ եմ տալի, այդ մոտ 27500։ Եթե դա սահմանամերձը ավելին եմ հետ տալի, ու է դուրս եկա, որ ասենք 20 հոգի էլ 2 հեկտարով, խի 2 հեկտար, ոչ թե 6 հեկտար, նույն հաջողությամբ, ոնց որ ջերմոցը, ոնց որ որ ընտանիքները նույն ձևով։ Եվ դա այն թիվն է, որ ընտանիքը չի ամբողջ օրը աշխատելու, ինքը նորմալ իր ուժ ժամը կաշխատի, կհասցնի, մարդիկ չեն հոգնի, գյուղից չեն փախնի։ Այո, ամենակարևորը պետք կլինի շաբաթը մի անգամ էլ գետան օպերա կամ գետան իրանց ուզած ֆուտբոլ կնային։ Այս ձևով մենք ինչ ստացանք, ստացանք մի գյուղում 50 ընտանիքի համար ստեղծեցինք այդ հոլդինգը, որտեղ որ մարդիկ կարան աշխատեն, համ իրանք լավ ապրեն, համ էլ այն ակցիաներները, որի համար ես եկել եմ Ամերիկա, հրավիրեմ իմ բոլոր։ Հիմա ասենք, ովքեր կարող են այդ ակցիաներից օգտվել եւ ինչ գնողականությունը, գինը, ինչքան։ Ամենակարևորը ստեղ մի բան մնաց, որ ես չասեցի, հոլդինգի մեջ մի բան, որ պետությունը դոտացիա չի տալի, դա խալաձենի կամերաներն են, 3600 տոննա մրգի համար դրել ենք, դրա համար էլ պետությունը տալիս է լիզինգ 8 տարի ժամկետով, իսկ 8 տարի ժամկետը դա բավականին հերիք է, նորից, եթե դա սահմանամերձը, ուրեմն պարտադիր 10%, եթե դա հասարակ տեղ է, դա ուրեմն 2% ընդհանրապես բան։ Իհարկե, դա այդ պրոգրամաները երկարատև չեն, մի տարի, 2 տարի կյանք ունեն, բայց ես հույս ունեմ, եթե մենք հաջողությամբ սկսենք առաջի պիլոտին եւ մի քանի հատը, եւ պետությունը տեսնի, որ իսկապես դրանով մեր գյուղերը բարձրանում են, զարգանում են, կփորձի այդ ծրագրերը մեծացնել։ Սա մեր, ասենք, այ պրոյեկտի ամբողջ բանը։ Հիմա ո՞նց ենք մենք նայում այդ ընթացքում, երբ որ մենք այս պրոյեկտը անում էինք, մեր պետությունը մին լավ, նորից լավ բան արեց, միշտ հակառակն է լինում, չէ՞, եթե մի նոր բիզնես են դնում, կամ հարկն են բարձրացնում, կամ վարկն են բարձրացնում, բայց ոնց որ այս պրոյեկտի ժամանակ, դաժե մինչև պատերազմը, պետությունը ստեղծեց անիվ ֆոնդ, պետական ֆոնդ,
բավականին մեծ գումարով, ես չգիտեմ որտեղից այդ գումարը, բայց շատ մեծ գումարով, ու փորձեց հետևյալ ձև ասել, բոլոր ինվեստորները դրսից եկող Հայաստան, որպեսզի չվախենան ռիսկային գոտի հասկացողությունից, պատրաստ է պետությունը ամեն գումարի դեմ $1000 490-ը դնի պետությունը, 510-ը դնի ինվեստորը, այսինքն 51-49 հարաբերությամբ, բայց ոչ թե դնի ու մնա, ինքը դնում է 7 տարվա մեջ, որը որ ինվեստորը զգում է, որ ռիսկ չկա, ծառերը դարել են 6 տարեկան, 5 տարեկան, կովերը արդեն 2 անգամ ծնել են, արդեն են ծմնած կովնա ծնում, այսինքն բիզնեսը ստաբիլ է, իրենք կարող են դիմել պետությանը, պետության գումարը վերադարձնելով իրեն իհարկե փոքր պրոֆիտով, պետությունը դուրս է գալի, մնում է ինվեստոր եւ գյուղացի ընտանիք հասկացողությունը։ Իհարկե, քանի որ մեր մոտ հիմքը վսյոտի ընտանիքն է, եւ մեր բոլոր բիզնեսմենները պետք է հասկանան, որ մենք սա անում ենք ընտանիքների համար, թե չէ իրենք կարան եւ Ամերիկայում ինվեստիցիան էլ աշխարհի լուբույկ է։ Բայց հաշվի առնելով, որ մեր պետությունը նման դոտացիաներ է տվել, մենք առաջինը անունը դրել ենք պրոյեկտի ընտանիք, որպեսզի միշտ հասկանանք, որ ուշադրության կենտրոնը ընտանիքն է։ Իհարկե ինվեստորն էլ է ուշադրության կենտրոն, բայց ամեն ինչի առաջնայինը դա ընտանիքն է։ Այսինքն, երբ որ պետությունը դուրս գա, առաջինը իրավունքը ընտանիքին է, գնի իր այդ տոկոսի մի մասը, հետո նոր ինվեստորը։ Ուրեմն, ի շնորհիվ պետության այս դատացիայի, ամեն մի ընտանիք առանց մի դոլար ներդնելու այս պրոյեկտի մեջ ստանում է իր գոմից, իր ջերմոցից, ոչ թե օբշի պրոյեկտից, իր ինտենսիվ այգից 24% ակցիա, ընդհանուր նվեր տեսքով, այն որ պետությունը տվել է դոտացիա, մենք դա չենք վեկալում որպես բիզնեսմեն մեզ, թողում ենք գյուղի ընտանիքին, եւ մենք ունենում ենք 24%, ասենք մենք վաղը, եթե մարդը ինվեստիցիա արեց, ակցիաները, ինքը ոչ թե գոմի կամ ջերմոցի տոկոսի տերն է, ինքը ամբողջ հոլդինգի օգուտի տոկոսի տերն է, իսկ ընտանիքը ամեն մեկը իր գոմի, իր ջերմոցի, սա առածա, որ նորից չլինի կոլխոս, ամեն ընտանիք 10 լիտրը արտադրե իրան այդքան, ասում 50 իրան այդքան, իսկ ինվեստորը, որը ուղղակի ներադրել է այդ պրոյեկտի համար, նա այդ ամեն ինչի մեջ է, իր տոկոսը ստանում։ Սա ամբողջը, որպեսզի ձեզ շատ չօգնացնեմ, մեր պրոյեկտի գաղափարն է, մենք ամեն ինչը կթողենք, ով որ ցանկություն կունենա, ինքը շատ երկար է իրան, եթե խոսանք, եթերը չի երիկի, ես մի քանի բառով ուզեցա անեմ, ընդամենը կարող եմ ֆինանսական մոտեցումը ասել, այս պրոյեկտը, եթե ես անեի իմ փողերով, չլներ պետական դոտացիան, չլներ օգնությունը, պրոյեկտը ամբողջովին զրոից, հողից մինչև վերջ անելը, մոտ 7 միլիոն եվրոյին համարժեքը արժի, բայց ի շնորհիվ կակրած մեր պետության այս բոլոր դոտացիաների, մեր այդ բես անտոկոս վարկերի եւ լիզի, ընդամենը մեզ պետք է 1,100,000, այսինքն եթե մեր ինվեստորները հավաքեցին, մենք ինվեստորներով, ես էլ եմ մտնում ինվեստորի մեջ, ես այս պրոյեկտի մեջ չունեմ տոկոս մի բան, որ եթե սա իմ գաղափարն է, սա իմ իդեան է, 5% իմն է, չէ, ես ամեն նման պրոյեկտի մեջ բոլորի հետ հավասար կառնեմ իմ 1000 ակցիան, 10000, 20000 կամ 100 հատը եւ կդառնամ համասեփականատեր, ես այս պրոյեկտի մեջ ունեմ մի ուրիշ բան, այս պրոյեկտը ղեկավարվում է ինստիտուտի կողմից, որը բացել եմ ես, ես եմ դրա համասեփականատերը իմ գիտնականների, իմ մասնագետների հետ միասին, եւ այդ ինստիտուտում մենք արդեն ունենք մեր սեփական ակցիան, որը պետք է կառավարի այդ ամբողջ հոլդինգը, եթե այսինքն մեր ինստիտուտը լինելու է այդ 20 գոմի տնորենը, այդ 10 բանի ջերմոցի տնորենը, որպիսի մենք կարողանանք կառավարել, չէ որ ես ինվեստորին խոստացել եմ իր փողը չկորցնեմ, դրա համար ես էլ պետք է կարողանամ կառավարել, որի համար մենք 5% ստանում ենք պրոֆիտից, որպեսզի կարողանանք մեր մասնակիցների պահել, իսկ մնացածը ով ուզում է ակցիա առնում հոլդինգից, սա ասենք, այսինքն ֆինանսական մասով դուրս եկա, որ 7 միլիոնի փոխարեն դնում ենք 1,100,000,
5-րդ տարին, 53 ամիս հետո մենք վերադարձենք ունենում արդեն մեր ներդրումը, բայց ոչ թե վերցնում ենք, այլ թողում ենք տնտեսության մեջ շրջանառու միջոց, իսկ 5-րդ տարվա մեջ մենք բաժանում ենք դիվիդենդ. Ահա, այսինքն ինվեստորը պետք է 5 տարի ակցիայով սպասի, որ ստանա դիվիդենդ, բայց դրա հետ միասին էլ իր ակցիան բարձրանում է։ Ինքը մի անգամ առնում է ակցիան ու վերջ։ Չէ, առավ հետևում է, տեսնում է։ Իր ակցիան 5 տարվա մեջ, եթե մի ակցիան 20 եվրոյա կդառնա 30, 40, 50, այսինքն կաճի, կարա ակցիան ծախի, չսպասի ոչ կաթին, ոչ մսին։ Հասկանալի է։ Հա, բայց կարա եւ սպասի։ Ահա։ Իսկ չմոռանանք, ամենակարևորը ասեմ, չմոռանանք, որ չէ որ գյուղացին չի կարա 5 տարի սպասի նոր դիվիդենդ ստանա։ Դրա համար մեր պրոյեկտում, բիզնես պլանում 47 էջանոց բիզնես պլանը ամեն ինչը հաշվի առնված է։ Ուրեմն մենք բիզնես պլանում նշել ենք, որ հենց առաջի ամսից ամեն մի ընտանի գյուղի 300,000 դրամին համարժեք ստանում է աշխատավարձ։ Որի 50,000-ը պահում ենք, այո, $500։ Այսինքն այսօր այս պրոյեկտը հենց սկսեց, ամեն մի ընտանիք ունի $500 եվրոին համարժեք, իսկ 500 եվրոն յուղի ընտանիքի համար արդեն հերիքա, որ ինքը բավական լավ ապրի։ Այ երբ որ եկանք 5-րդ տարին դոտաբանի արդեն դիվիդենդ բաժանելու, այ դիվիդենդ բաժանելու ժամանակ ինքը պլյուս կստանա, ոչ թե այն վաղ կստանա մենակ դիվիդենդը, այդ իր 300,000-ը կմնա որպես աշխատավարձ եւ որպես 24%-ի տեր, ինքը կստանա իրեն դիվիդենդը իր գոմից ստացած եկամուտից։ Բարձր։ Դա գա նրան, մեր նպատակը նաե այս ամբողջը մենք արել ենք նրան, որ մի ընտանիքը գյուղի հասնի մինիմում սրեդնի $1,000 տարեկան, հա եվրո, 1000 եվրո տարեկան պլյուս մինուս։ Կարա մի քիչ, շատ կարա մի քիչ։ Դա արդեն բավականին լուրջ գումար է գյուղում։ 1000 եվրո այսօր եթե մեր գյուղի ընտանիքը ստանա, ոչ Խոպան կգնա, ոչ Ֆրանսիա կգնա, դաժե Ամերիկա չի գա։ Իհարկե, գյուղներ որպես գյուղ կվերակենդանի, հակառակը ես հույս ունեմ, որ մեր, գիտեք, մեկ-մեկ որ ասում են վերադարձ տուն, բան այդ ծրագրերը, իհարկե շատ լավ էր, բայց մարդը գա Հայաստան, ինչ անի, եթե գործ չունի։ Այսօր մեր ծրագիրը ինչ է տալի, տալիս է, որ դու կարող ես ապրել Ամերիկայում, դու կարող ես այդ քո բիզնեսը անել, բայց ձերի հետ ինվեստիցիա անել Հայաստանում, տարիքդ հասունացավ, էլ ստե բան չունես անելու, օրինակ իմ տարիքի մարդիկ էլ ինչ են անում։ Այո, եւ հիմնականում այդ ամասնությունը հետա վերադառնում են։ Բանը նարդի են խաղում կամ կարթերը, կգնան համ իրենց երկիրը, համ իրենց գյուղը ու կծաղկացնեն։ Այս պրոյեկտը երկու Սա շատ հայրենասիրական պրոյեկտ է։ Երկու ծայր ունի, մի ծայրը, որ գյուղի ընտանիքը լավ ապրի, մյուսը, որ մեր դրսի սփյուռքի հայերը, որոնք 90-ական թվականից ես հներին նորից եմ հրավիրում, բայց այն մարդիկ, նրանք գոնե մի քիչ դարել են ամերիկացի, ֆրանսիացի, իտալացի։ 90-ականի տեսքով եկող բոլոր հայերը ոչ դարան իտալացի, ոչ ֆրանսիացի, ոնց որ կային, նենց էլ մնացին հայերի։ Ու իրանք երազում են գնալ Հայաստան։ Այո։ Եթե այն ժամանակ ջայել էին, մի քիչ ունեին զբաղմունք, այսօր իմ տարիքի մարդիկ, ինձանից տարիքով մարդկանց 100%-ով, բայց նորից եմ ասում, իրենց պետք չի վաղը թողեն, հավաքվեն գնան Երևան, նստեն պատերի տակ, գործ չունենալով նորից կարդ խաղան։ Իրանք կարող են սկզբից ինվեստիցիա անել, հասնել նրան, որ արդեն սկսեն դիվիդենդ ստանալ, հետո նոր գնալ։ Այո։ Հա, այն օրը օրինակ ես մի հատ էս խոսակցություն եղավ, շատ արագ ասեմ, որ այդ բանը տարիքով մարդեր ասեց, լավ բան մտածեցի, օրինակի համար ես իմ թորների անունով ինվեստիցիա կանեմ, ամեն մեկին 1000 ակցիա։ Ահա։ Բայց ասեց, կգրեմ կտակի մեջ, որ իրենք 17 տարեկանը լրանուց հետո պետք է գնան Հայաստան, որ ստանան այդ ինվեստիցիան։ Այսինքն դա կդառնա խթան, որ մարդը ուզի չուզի գնա, որ ստանա իր դիվիդենդները 17 տարվա։ Իսկ 17 տարվա դիվիդենդը, երբ որ հաշվենք նայած 1000 ակցիայի համար, բավականին հետաքրքիր ու հատ մեծ գումար է, որով կարա ինքը իրեն ինստիտուտի գումարը մուծի, կարա նոր բիզնես դնի եւ այլ եւ այլ եւ այլ։ Սա մեր ամբողջ պրոյեկտը, որի մասին կուզեի ասել։ Շատ շատ հրաշալի։ Կարող եմ պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Եվ ուզում էի նաեւ մեր հեռուստադիտողների իմանային, ովքեր կարող են մասնակցել այդ պրոյեկտին եւ ինչ արժի ակցիան։ Ուրեմն ակցիան ունի երկու գին։ Ահա։
Կարող են մասնակցել մանկապարտեզի երեխաներից մինչև խորհրդերության բոլորը, ոչ միայն հայերը, որտեղ մեր հայ ընկերները ունեն լավ ամերիկացի ընկերներ, ֆրանսիացի, իտալացի, այսինքն տարիքային սահմանափակում չկա, ազգային պատկանելություն չկա։ Այո, եթե իրենք տեսնան, որ 0.2%-ի տեղը տարեկան 10-20% profit է, խի պետք է որ իր ընկերն էլ չդնի։ Դրա համար այդ չկա։ Ինչի համար երկու գին ունի։ Որը բան ակցիան մի դեպքում արժի 17 քանիս եւ մի դեպքում 20.54 նույն ակցիա։ Եթե մարդը ուզում է իմ նման հայա եւ ասում է եթե սենցա ես էլ եմ պրոբլեմ չունեմ, եթե ինչ որ բաներ լինի ինձ գարանտիա հրայերի գարանտիան պետք։ Սա կոնկրետ ոչ թե ֆիրմայի գարանտիան է, այլ իմ ինստիտուտի գարանտիան է, ինձ պետք է այդ դեպքում ակցիան 17-ու քանիս 60 քանիս։ Եթե ինքը ուզում է որ գարանտիայով լինի 3 տարի ինքը հետևի ու հանկարծ եթե ճուզենը հանգիստ դուրս գա իր պրոֆիտով, դրա գինը արժի 20.54 եվրոյին համարժեք։ Ինքը մենք չենք պարտադրում, մենք չենք մտածել ինշուրանս կամպանիա, այսինքն ոնց որ մեդիցիկ հիմի ձեր մոտ բանը մեդիցիկ բանը պարտադիր է, չէ՞։ Չես կարա չվանես, այսինքն դա բիզնես է։ Այո։ Մեր մոտ մենք խորհուրդ ենք տալի առեք 17-ով։ Բայց մյուս կողմից էլ ասում ենք, եթե դու ունես կասկած, առ 20-ով, ես դրա համար պատրաստ եմ, հետո այդ բոլորը ոչ թե լինում է որ ես եմ դրա համար դուք գարանտիան, այլ ես տալիս եմ բանկս կի գարանտիա, տալիս եմ թուղթ, տալիս եմ բարատ, որով ինքը կարա առանց իմ մոտ գալու գնա եւ իր գումարը հետ ստանա 36-րդ ամսվից հետո, ասենք ինչ որ մի ամսվա ընթացքում, եթե ինքը չվերցրեց, դրանից են կո ինքը դառնում է բոլորի նման ակցիաներ եւ ես արդեն չեմ, ես 50 տարի չեմ կարա լինեմ գարանտ, ես այն 3 տարին եմ լինում գարանտ, որ մարդը տեսնում է որ ռիսկային անցավ, արդեն ծառը դարել է բերքատու, արդեն եւ այլ եւ պանիրը ծախվում է եւ այլ, այդքան բան։ Հրաշալի է, ամենահրաշալի։ Չգիտեմ ինչ բաց թողեցի, փորձեք հարցերով ասեք։ Որ գյուղական համայնքը պետք է կարողանա ոտքի կանգնել եւ որովհետեւ ամեն դեպքում քաղաքին գյուղն է կերակրում։ Մեր պրոյեկտով մոտի գյուղերում կարա մարդը IT-շնիկ լինի, ընտանիքին տանի, ինչի համար այսօր այն ով որ պետք է վեկալենք ամենածանր գործը գոմի, 90% ամարդուց վաբշե կապ չունի, այնց է արած, որ ամեն ինչ ավտոմատացված։ Չեմ ասի ռոբոտացված է, որտեղ 280 մետր, ես այդ ձեր 280 մետրը այնքան փոքր է, որ ասենք մի մարդը կարա այդ 15 գլուխը պահի, ես ընտանիքի մասին եմ խոսում, այսինքն պետք չի որ ընտանիքը ամբողջովին մենակ կով պահելով զբաղվի կամ ինչ-որ բան, իր երեխեն կարա այդ իշտի կլնի, կարա գնա օրգանում աշխատի, ձերի հետ էլ ասենք ծնողները օգնեն մեկ-մեկ էլ իրանք օգնեն, այսինքն սա անես չի որ մարդկանց մենք այնքան մեծ գործ ենք տվել, որ 24 ժամ պետք է աշխատեն, 80-ից 90% ամեն ինչը կիսը ավտոմատացված է, մենք դեմ ենք ամբողջ ավտոմատը, որտեղ դա շատ թանկ հաճույք է եւ դա ավելորդ է։ Այո, եւ վերջերս մարդը ամենամեծ խնդիրը այսօր մեր գյուղացուն երբ որ բացատրում ես, ասում է պարոնակ, բայց ի՞նչ եմ անելու։ Ճիշտ է։ Չէ, բան չունի անելու։ Այո, ճիշտ է։ Ոչ գոմախ պետի տանի թափի միտեղ, ընդամենը բրտեց անեց իր գոմից, իր գոմախը արդեն փողա դառը։ Եվ կարծում եմ կգտնվեն մարդիկ էլ, որ գյուղում կզարգացնեն մի քիչ մշակույթային կյանքն էլ, եւ գյուղը կլինի իսկական։ Իհարկե, ամենակարևորը 50 ընտանիքի համար, ուրեմն 1500 տոննա մեզ կուկուրուզա պետք, 1300 տոննա մեզի գարիա պետք, խոտա պետք 300 տոննա ամեն մի ընտանիքին, անգամ ուրեմն 20 ընտանիք, չէ՞։ Կողքից 150 ընտանիք էլ կարող են զբաղվել մեկը, որ ես չլինի համարտ համկովը պայի, համ կուկուրուզը, չէ, ինքը պիտի պրոֆեսիոնալ լինի կովի մեջ, նա կուկուրուզը աճացնի, իհարկե առաջի 5 տարին նկատենք որ մեր մոտ բանա կերը գնովի 80% դրսից է, օրինակ մենք մեր բիզնես պլանը որ ուզենա ուսումնասիրի Ստավրոպոլից 960 կիլոմետրից մենք բերում ենք կուկուրուզը, եւ ինչը որ ասում եմ 20% պրոֆիտ դրանով է, բայց դա ընդհանրապես
Arachi 5 տարին 20% սեփական 80 բերովի։ Մյուս 5 տարի հետո պետք է բանը փոխվի նկարը։ 80% սեփական 20% բերովի։ Այդ դեպքում ամբողջ գյուղը մասնակցում է, իհարկե դասատուրերին թողենք դաստան, կլուբի աշխատողին, այդքան բան։ Հրաշալի էր, այնքան լավ, պարզ, մանրամասնորեն բացատրեցիք, որ նույնիսկ չգիտեմ ինչ հարց կարող եմ տալ, բայց ծրագիրը, որը կոչվում է համահայկական ընտանիք, շատ համահունչ է այն ամեն ինչին, որ դուք պատմեցիք, եւ ես ուզում եմ ձեր բառերից օրինակ բերել, որ ասել եք, որ պետք է երկրի մեջ կուղել, պետք է երկիրը զարգացնել եւ ոտքի կանգնացնել։ Ես կարծում եմ, որ հայրենասիրությունը այդտեղից է սկսվում։ Ինչի՞ն ոնց կարելի անվանել, ես իրավունք ունեմ ինձ նման բանը իրավունքալու, որտեղ ես անցած ունեմ 30-ից ավել տարի, որ զբաղվել եմ բիզնեսով, ես իմ Հայաստանի շնորհիվ դարել եմ բիզնեսմեն, այսպես աշխատել եմ աշխարհի տարբեր երկրներում, երեխաներս արդեն բոլորը մեծ են, ավարտել են, արդեն թորնիկ ունեմ, այսինքն ես այն մեկ-մեկ ինձ հարց են տալի, բա դու ինչի համ, բա քո օգուտը որն է, իմ օգուտը նա է, որ այդ գյուղերի մեջից, որ ես անցնեմ, տենամ ոնց եմ ես անցնում Փարիզից կոնյակ այդ տրեյնով եւ տենում եմ չորս կողմը միայն ծաղիկներ, միայն ծաղկուն եւ հաճույք ստանամ, որ ես մեր գյուղերի մեջով անցնելուց տեսնում եմ, որ մարդիկ լավ են ապրում, դրանից ավելի լավ օգուտ, փարկասու ես բավարարված եմ իմ Աստծուց, իմ ունեցվածքից, իմ հնարավորությունից, իմ երեխեքից, որոնք այսօր չեն սպասում իմ ունեցվածքի կիսեն, ամեն մեկը իր բիզնես ունի, իր աշխատանք ունի, ես ինձ կարող եմ իրավունք վերապահել, մտածել Հայաստանի, հայերի, ամբողջ այսօրվա համայն հայության հարցերում պրոբլեմի լուծման մեջ։ Ասում են լավ, նպատակները սկսվում են երազանքից, ես կարծում եմ, որ ձեր երազանքը… Դա ցանկացում եմ, ես չեմ ուզում դրա անունը դնեմ երազանք, երազանքը կարա էր լիներ, որ ես կուզենայի, ես իմ կոսմոս գնայի, սա ցանկությունը… Ցանկությունը, լավ նպատակը… Ես այդ ցանկությունը վերցրել եմ ինձ վրա ու դառա, ֆինանսական հարցը ես եմ կարգավորում, գարանտինի, որպեսզի դրսի մարդիկ չասեն, որ դուք ռիսկային գոտում եք գտնվում։ Ով որ կուզենա ավելի մանրամասը, ես բոլոր կոորդինատները կա, ամենահետաքրքիր ասեմ, որ իմանաք ինչի մասին հիմի ինչ կոորդինատներ գրված է, այս բոլոր կոորդինատները ոչ իմ ասիստենտի համարն է, ոչ իմ պրոյեկտ մենեջերի համարն է, այս բոլորը իմ անձնական համարներն են, որովհետև այսօրվա, քանի որ պիլոտնի պրոյեկտի վրա ենք, ես գտնում եմ ամեն մի զանգ, ես պատրաստ եմ պատասխանելու եւ անձամբ ես, չնայած իմ տղան էլ ազբաղվում, իմ կամադն էլ ազբաղվում, իրանք բոլորը, այնտեղ եթե նայեք մեր սայթով, կտենաք, որ կա գյուղատնտես, եթե դուք ուզում եք գյուղատնտեսյան մի բան հասկանալ, ինձ մի զանգեք, զանգեք գյուղատեսին, եթե ընդք կա։ Ինչ մասնագետ։ Բայց եթե ուզում եք գաղափարը, որ որտեղից ոնց եմ ես այդ գարանտիան տալու, որտեղից այդ, ես ամեն ինչին կարող եմ պատասխանել։ Գարանտիան աշխատելու առաջի 3-ից 4 տարին տնտեսության համար, որ մարդիկ տենան, որ դա աշխատող է։ Հասկանալի է, որ ես չեմ կարող 100 տնտեսությանը լինել գարանտ։ Իսկ մենք դե ունենք եւ հետաքրքիր մի բան, ով որ մասնակցեց պիլոտնի պրոյեկտին, առաջարկում եմ մոտ 20-ից 30 մարդ լինելու պիլոտնի պրոյեկտի մասնակցելուն, ոչ ավել մինչեւ 50, օրինակ հիմի մարդ կա, որ ասում է ինքը 500,000 տա, պրոյեկտին ես չեմ թույլ տալի պիլոտնի, որ մարդը 50-ից ավել դնի, որտեղ դա առաջի ռիսկային պրոյեկտն է։ Եվ ով որ դրեց առաջինը, ուրեմն 10 մյուս հոլդինգների շինելու ժամանակ ամեն մի հոլդինգում, ամեն մի ներդրողի 250 ակցիա տրվում է նվեր բան ինստիտուտի կողմից, այսինքն 10-րդը եթե կառուցում ենք պիլոտնի պրոյեկտին մասնակցողը, պիլոտնի պրոյեկտում մասնակցում է 0 կոպեկով, այսինքն այդ 10-ը մեջ ինքը իր հետ է վերցնում իր դրած։ Հեքիաթի ժանրից է, բայց նաև իրականություն է։
Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս հրաշալի համահայկական ծրագրի համար։ Արագ հայտնել քեզ հակոսեմ։ Ծրագրի համար ես կարծում եմ, որ մեր հեռուստադիտողները, ովքեր Horizon դիմանկարի եւ ընդհանրապես Horizon-ի հեռուստաընկերներ, ընկերության սիրահարներ են, ունեն այդպիսի գումարներ, որոնք չգիտեմ որտեղ օգտագործեն, սա շատ լավ առաջարկ է ձեզ, սիրելի հեռուստաընկերներ։ Դիտողներ, դուք զարգացնում եք եւ ձեր հայրենիքը եւ նաեւ փողեք աշխատում կոպիտա։ Բայց կյանքը այդպեսին է։ Ինձ համար իմ պրոյեկտի առավելությունը որն է, որ մենք միշտ դիմում ենք Սփյուռքին նեղորը, մենք դիմում ենք, որ մեզ օգնեն, մենք դիմում ենք ու մեր ժողովուրդը միշտ գիտի, որ եկել ենք մեզ տեսել են, ուրեմն եկել ենք օգնություն խնդրելու։ Ես ողջունում եմ, որ դուք օգնում եք, դրա համար շատ շնորհակալ ենք։ Այս անգամ եկել ենք, ասենք, չէ, մեզ մի օգնեք, մեր հետ համատեղ դարձեք մեր համասեփականատեր, որպեսզի դուք լավ փող աշխատեք Հայաստանում, քան լուբոյ աշխարհի կետում։ Իսկապես կարելի է շատ լավ դիվիդենդներ ունենալ։ Շնորհակալ եմ, ուրախ եմ, որ ընդունեցիք, շնորհակալ եմ, որ տվեցիք հնարավորություն կիսվել իմ ցանկությամբ։ Եվ շատ կուզենայի ամեն մարդ մի ակցիա առնողից մինչև 10,000 ակցիա առնող դիմեն, ես պրյամո իրանց հետ ուղիղ կարող եմ քննարկել ամեն ինչը։ Շնորհակալություն։ Ձեզանից էլ շնորհակալ եմ եւ ես կրկին մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա մեր դիմանկարի տաղավարի հյուրն է գործարար Հրայր Հակոբյանը։